Ազգային ժողովի մեծարգո փոխխոսնակ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, հարգելի հայրենակիցներ, ինչպես տեղյակ եք, սոցիալական աջակցության մասին օրենքը ընդունվել է ընդամենը վերջերս 2024 թվականին եւ դրանով հիմք են դրվել սոցիալական աջակցության ոլորտում նոր կարգավորումներ եւ նոր մոտեցումներ։ Սակայն օրենքի ընդունումից հետո ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտերի մշակման ընթացքում անհրաժեշտություն է առաջացել եւ նաեւ դրա օրենքի պրակտիկ կիրառման ընթացքում անհրաժեշտություն է առաջացել որոշ դրույթներ փոփոխության ենթարկել։ Ես կփորձեմ ներկայացնեմ ոչ տեխնիկական, այլ հիմնական բովանդակային փոփոխությունները, որ իրականացվում են։ Առաջինը հստակեցվում է անօթևան հասկացությունը, քանի որ այս մարդիկ դիմում են որպես սոցիալական ծառայություն կացարան ստանալու ծառայությանը եւ հստակեցվել է թե անօթևան հասկացողությունը ինչ է նշանակում։ Երկրորդ մեծ փոփոխությունը, որ արել ենք, դրանք սոցիալական սպասարկողներն են, քանի որ մենք ունենք սոցիալական աշխատողներ, սոցիալական սատարողներ, բայց նաեւ ունենք դայակներ, որոնք իրականացնում են խնամք հաստատություններում եւ հաստատություններից դուրս, նրանց անվանել ենք սոցիալական սպասարկող եւ դրել ենք այն չափորոշիչները, որոնց պետք է համապատասխանեն։ Նաև հստակեցվել է այն իրավիճակներում սոցիալական աջակցությունը, երբ արձագանքը հրատապ է եւ մենք տեղյակ չենք անձը ունի արդյոք քաղաքացիություն, թե ունի բնակության իրավունք կամ որևէ այլ հիմք Հայաստանի Հանրապետությունում գտնվելու, սակայն արձագանքը արտակարգ իրավիճակներում հրատապ է եւ կառավարության որոշումով սահմանել ենք, որ կարող են ստանալ սոցիալական աջակցություն։ Նաև խնամքի հոդվածն է ամբողջությամբ փոփոխվել։ Նոր օգնության տեսակ կենցաղավարման օգնությունը հստակ սահմանվել է, թե դա ինչ է նշանակում։ Ընտանիքի անապահովության գնահատման դեպքում, քանի որ գնահատման համակարգը նոր է, սահմանել ենք դրույթ, որով կարող են ընտանիքի անդամներին վերաբերվող բոլոր ամբողջ տեղեկատվությունը մշակվել թվային համակարգի կողմից։ Նաև սահմանել ենք դրույթ, թե ինչ է լինում, երբ անձը դիմում է անապահովության նպաստի, սակայն չի դիմում զբաղվածության, այս դեպքում դիմումը մերժվում է եւ սահմանել ենք օրենքով, սահմանել ենք սոցիալ վերականգնողական ծառայության վերաբերյալ ենթաօրենսդրական ակտերի ընդունման անհրաժեշտությունը, նաև սահմանել ենք ինչպես պետք է դիմեն հավաստագրման կազմակերպությունները, որոնք նվազագույն չափորոշիչները պետք է պահպանեն սոցիալական ծառայություն մատուցելու, այստեղ դրել ենք, որ 18 ամսվա ընթացքում պիտի հավաստագրվեն, բայց թե երբ է վերջնաժամկետը, դա սահմանել ենք եւ նոր ծառայություն ենք սահմանել անկախ կյանքի ծառայությունը հաշմանդամություն ունեցող անձանց համար, սա նոր կարգավորում է։ Երևի հիմնական խոշոր կարգավորումները սրանք են, խնդրում եմ կողմ քվեարկել։